Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Կիրակոսյան Լուսի, իրանց դասարանցին եմ 9 տարվա եղել։ Կարող եմ ասեմ, կյանքիս կեսը իրանց հետ եմ անցկացրել ու այն մեկնաբանությունները, որը կարդացել եմ այդ հոլովակների տակ, ուղղակի աբսուրդային են։ Երբ որ չես ճանաչում մարդուն ու դու այդպես վիրավորում ես, ուղղակի չգիտեմ ինչ խոսքեր ասեմ, որովհետև իրանք եղել են այն մարդիկ, ովքեր կարող եմ ասեմ, որ մեր դասարանի կապող օղակն են եղել, միշտ բարի, միշտ օգնող ու ասենք վիրավորել մարդուն առանց մարդուն իմանալու, կարծում եմ ահավոր սխալ է, որովհետև մենք ոչ թե վիրավորում ենք մարդուն, այլ նաև իր ամբողջ ընկերներին, ընտանիքին ու կոտրում ենք նաև, բայց 9 տարվա ընթացքում ես կարող եմ ասեմ, որ իրանք իրական եղբայրներ են եղել, ոչ թե մենակ իրանց համար, այլ նաև մեր համար, ու առանց իրանց, չգիտեմ, էսենց լուրեր լսելուց, կարդալուց մեկնաբանություններ, թե ինչպես են իրանց նկարագրում, ուղղակի շատ ցավոտ է, անկեղծ ասեմ, ու ոնց որ, չգիտեմ, էլ խոսքեր չունեմ անկեղծ ասած ասելու, շատ ցավոտ է։ Այդ տարիների ընթացքում երբ սովորել եք, որևէ միջադեպի կենտրոնում իրենք հայտնվել են երբևէ։ Երբեք, իրանք եղել են գերազանցիկ։ Ու միշտ երբ մենք նայել ենք իրանց, ուզեցել ենք իրանց նման սովորենք ու ունենանք իրենց նման դաստիարակություն, այնպես ինչպես իրենց են դաստիարակել, կարծում եմ բոլորը կուզենային այդպիսի դաստիարակություն ունենալ, որ իմանային կրթությունը ինչ է, իմանային ընկերները ինչ է ու այդ ամեն ինչը գնահատեին, ոնց որ իրանք են արել։ Այսինքն որևէ վատ բան չեք տեսել։ Ոչ, ոչ մի կռիվ, ոչ մի բան, երբեք իրանք ոչ մի կռվի մասնակից չեն եղել ու կարող եմ ասեմ, որ ուղղակի կարծում եմ այդ ժամանակ իրանց իրավունքներն են պաշտպանել, եղբայրը եղբոր, ինքը իրը ու կարծում եմ Միքայելն ու Դավիթը մեզ ցույց տվեցին ինչ է նշանակում ախպերություն ու ինչպես պետք է լինել միշտ միասնական ու լինել մեկը մեկի մեջքին կանգնած։